ընկերիների թիվը գաղտնի պահելու հետ կապված, ինչպես կարծագանք եք։ Դա փոքրինչ մասնագիտական հարց է, թույլ տվեք այդ հարցին չպատասխանեմ, ավելի ճիշտ կլինի, դա այդ հարցին պատասխանի կամ կառավարության ներկայացուցիչը կամ միգուցե պաշտպանության նախարարությունից որևէ մեկը, չեմ կարող ես ընդդում անել, որ դա խախտում է կամ այնպես որ դուրտվեք չպատասխանեմ այդ հարցին։ Թվի հետ կապված ինչը կարող է։ Չեմ կարող ասել։ Ես արդեն պատասխանեցի, որ մի փոքր մասնագիտական հարց է, միգուցե այդտեղ կան խնդիրներ, կան խնդիրներ, որ պետք չի թիվը հրապարակել, այնպես որ չեմ կարող որևէ ընդդում անել։ Պարոն Հակոբյան, Սուրբ Աթոռում նախկին դեսպան Միքայել Մինասյան աղմուկահարույց հայտարարություն արեց, նշելով, որ Արարատ Միրզոյանը գործակալ է թե ԱԱԾ-ի, թե նաև Թուրքիայի, եւ այս մասով իհարկե հերքումներ եղան, բայց ամեն դեպքում չէ կարծում, որ քանի որ բավական լուրջ մեղադրանք է եւ այսպես ասած ամեն օր չեն անձանց բարձր պաշտոններ զբաղեցնողներին նման բաներ վերագրում, ավելի ճիշտ չէ լինի, ես ձեզ ձեռագրաբանական փորձակնություն անցկացվեր եւ ավելի հստակ հանրությունը հասկանար իրականում ինչն է եղելությունը։ Գիտեք, այդ երիտասարդի պնդումները արդեն որևէ լրջություն իր մեջ չեն պարունակում եւ որևէ հավաստի աղբյուր չկա, որովհետեւ այդ երիտասարդը շատ երկար ժամանակ խոսում է իր իր տեսալվերցում, շատ երկար ժամանակ խոսում է Թուրքիայի գործակալ լինելու մասին, այլ բաների մասին եւ վերջում մի փաստաթուղթ է ցույց տալիս, մի թուղթ է ցույց տալիս, որի այո, դեռ պետք է պարզվի հավաստիությունը այդ թղթի, որտեղ ընդամենը արդեն այդ երիտասարդի հայտարությունները որևէ հավաստիություն իր մեջ չեն պարունակում։ Դուք ասում եք անլուրջ է, դուք ասում եք անլուրջ է, բայց ազգային անվտանգության ծառայությունը արձագանքում է։ Արձագանքում է, արձագանքում է, արձագանքում է, բայց ես ասում եմ անլուրջ է ո՞ր հատված, ես ասում եմ անլուրջ է, որ երկար խոսվում է Թուրքիայի ագենտ, Թուրքիայի գործակալ լինելու մասին և վերջում, եթե այդքան լուրջ է այդ ամենը, խնդրեմ թող հրապարակվեր Թուրքիայի գործակալ լինելու մասին որևէ փաստաթուղթ։ Ինչ նպատակ էր, ներողություն, ինչ նպատակ էր հետապնդում այդ երիտասարդի կողմից երկար խոսել Թուրքիայի գործակալ լինելու մասին եւ վերջում ինչ որ թուղթ հրապարակել, որտեղ խոսքը գնում է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության հետ համագործակցության մասին։ Փաստեր եք ասում այսպես։ Ես արդեն ասացի, լուրջ չեմ համարում։ Ընդհանրապես, բայց Արարատ Միրզոյանը որևէ իրավական գործընթաց պատրաստ չի։ Դեռ չեմ։ Իսկ դուք կարծում եք, որ սա տեղին կլինի, եթե նա։ Եթե կան հիմքեր, կարծում եմ պետք է այո իրավական գործընթաց սկսվի։ Հիմք ի՞նչ նկատի ունեք։ Դուք ասում եք, եթե դա զերպարտանք է, եթե դա վիրավորանք է, բոլորս էլ գիտենք, հա, ինչ հիմքեր պետք է լինեն, որ իրավական գործընթաց սկսվի։ Ես նշել եմ սուտ մատնության մասով, այսինքն, բայց փորձակնությունի սկզբանը դες չպետք է արվի, որպեսզի բոլորի մոտ կասկածները խարատվեն։ Նորից եմ կրկնում, եթե սկսվի իրավական գործընթաց, փորձակնությունն էլ կարվի, կարծում եմ, եւ ամեն ինչ էլ կարվի։ Պարոն Հակոբյան, ձեր թիմի ներսում ինչ քննարկումներ են։ Դուք թիմում միակարծիք եք, Նիկոլ Փաշինյանը կարող է շարունակել բանակցությունները, հաշվի առնելով, որ ընդդիմությունը պնդում է, որ Նիկոլ Փաշինյանը չի կարող շարունակել բանակցությունները, որովհետև պարտված ղեկավար է, եւ մատնանշում են նաեւ Մոսկվայի հունվարի 11-ին ստորագրված փաստաթուղթը, որտեղ ստեցյան գերիների մասով։ Մեր թիմի ներսում մշտապես լինում են տեղի ունենում շատ բուռն քննարկումներ, բայց գոնե թե այս պայդրությամբ թիմի ներսում կա այո այն կոնսենսուսը, որ Նիկոլ Փաշինյան եւ ընդհանրապես մեր այսօրվա կառավարությունը այն կառավարությունն է եւ Նիկոլ Փաշինյանը այն ղեկավարն է, որը կարող է շարունակել բանակցությունը։ Իսկ ինչու ռազմագերիների հարցը չմտնեց։ Չհաջողվեց լուծել։ Այդ հարցը դուրս չեկավ օրակարգից, այդ հարցը օրակարգում է եւ չի կարելի պնդել, որ չլուծվեց, որովհետեւ ընդանում է գործընթաց։ Դեռևս շարունակում է ընդանալ գործընթաց։ Չեմ կարող ժամկետներ նշել, ներողություն։ Պարոն Հակոբյան, պատահ է այս շրջանում խոսել օրինակ ճանապարհների ապաշրջափակման, տնտեսական ինչ-որ հարաբերություններ հաստատելու մասին մի երկրի հետ, որը ռազմագերիներին չի տալիս, ավելի նրանց համարում է դիվերսանտներ։ Ես արդեն ասացի, այդ գործընթացը շարունակվում է, այնպես որ սխալ կլինի ասել պատահ է, թե պատահ չէ, գործընթացը շարունակվում է, գերիների թեման շատ նուրբ թեմա է, շատ բարդ թեմա է, և թույլ տանք կառավարությանը, թույլ տանք պատկան մարմիններին, որպեսզի շարունակեն այդ նուրբ և կարևոր գործընթացը։ Արմինե Հակոբյան, Մոսկվայում
ինչ էր անում եւ Աշոտ Փաշինյանն էլ իր հետ էր տեսանյութ էր հրապարակվել։ Նշվում է որ քաղաքացի թույլ տվեք, այ այստեղ ձեզ հիասթափեցնեմ, որովհետեւ այդ Telegram-յան ալիքները, որ հրապարակում են եւ դուք լինելով ոչ Telegram-յան ամենայն դեպս լուրջ լրատվամիջոց, ով լիցենզիա է ստանում եւ պարտավորվում է հանրությանը ճիշտ տեղեկություն տրամադրել, օգտվելով Telegram-յան ալիքներից սուտ լուր է հրապարակում։ Այն պահին, երբ որ այդ Telegram-յան ալիքը հրապարակեց, ես ուղղակի, քանի որ գիտեի, որ Աննա Հակոբյան իր երկու դուստրերի հետ է մեկնել Մոսկվա, եւ այդ Telegram-յան ալիքը մի աղմուկ բարձրացրեց, որ Աշոտ Փաշինյանը նույնպես այնտեղ է, ու քանի որ մի երիտասարդ էր այդ մեքենայի միջից ինչ որ ապրանքներ էր վերցնում, ես ուղղակի զանգեցի Աշոտ Փաշինյանին եւ հարցեցի, Աշոտ, դու որտեղ ես? Ասեց, տանն եմ։ Լավ, Աննա Հակոբյանը Աննա Հակոբյանը գնացել այդքան անվտանգության աշխատակիցների ուղեկցության մասնավոր այցեր որևէ քաղաքացիության հարց չի չկա, չի կարող լինել, որևէ տուն ձեռք բերում, պարզապես ծիծաղելի է, երբ որ մարդիկ ասում են Աննա Հակոբյանը, Մարիամ Փաշինյանը եւ Շուշան Փաշինյանը գնացել են տուն ընտրեն, իրոք ծիծաղելի է, զավեշտի է հասնում այդ լուրը, որովհետեւ կարծում եմ, որ տուն ընտրելու համար Շուշան Փաշինյանը չէր, որ պետք է հասներ Մոսկվա, դա եղել է մասնավոր այց, մնացած հարցերով կարող եք դիմել Աննա Հակոբյանին, ստանալ պատասխաններ։ Աննա Հակոբյանին օգնականին դիմել ենք, նա իրավասու չէ, ըստ իրեն որևէ հարցի պատասխաններ, դրա համար սուպար ձեզ ենք դիմում։ Ինչպես է ստացվում մասնավոր այց այն պարագայում, երբ Ռուսաստան օտար քաղաքացիների մուտքը արգելված է, այսինքն այնտեղ մի քանի կետ կա, որ պետք է երկեւին համապատասխան լինի, եւ դու կարողանաս այցելել Ռուսաստան։ Եվ բացի այդ նշում եմ, որ Աննա Հակոբյանին, այսպես ասած, պաշտպանում էին հա Ռուսաստանի անվտանգության ծառայության աշխատակիցները, մասնավոր այցի դեպքում նման բանալի։ Երկրորդ հարցի վերաբերյալ որևէ մեկնաբանություն չեմ կարող անել, թե ինչպես է ստացվել։ Առաջի հարցի վերաբերյալ, միգուցե այդ բոլոր ճանապարհին ես չեմ հետաքրքրվել, չեմ հարցրել, թե ինչպես է եղել այդ մասնավոր այցը, եթե Ռուսաստանի դաշնություն մուտքը փակ է, եւ եթե կան, ինչպես դուք եք նշում, մի քանի կետեր, որ պետք է անցնել, միգուցե այդ կետերը անցնելով նրանք գնացել են Ռուսաստանի դաշնություն։ Պատերազմի հանգամանքները քննող անձնաժողով ստեղծել։ Ոչ, ի՞նչ։ Երեկստելության Էդմոն Մարուկյանը հենց այդպես էր ասում, որ իշխանությունը վախենում է, այսինքն վախենալու բան է։ Որևէ իշխանության ներկայացուցիչից դուք չեք լսել եւ չեք լսի, որ վախենում ենք քննիչ անձնաժողով կամ այլ ինչ որ անձնաժողովներ ստեղծել պատերազմի հետ կապված։ Նա բնորոշման ցերողական պատասխան է իշխանությունը տվել, այսքան հստակ ոչ։ Չկա նման պատասխան, վարչապետն էլ իր ելույթներում բազմիցս ասել է, որ այո, լինելու է քննություն պատերազմի հետ կապված եւ բոլորը պատասխան են տալու։ Պարոն Հակոբյան, եւ խոսքը գնում է հենց դրա մասին։ Արտահերտ ընտրությունների մասին քննարկումները։ Դուք շարունակում եք այդ օրակարգով հանդիպել հուսակցությունների հետ, թե դա փակված հարց եք համարում։ Որքանով որ ես տեղյակ եմ, եւ ընտրությունների շարունակում է այդ քննարկումները դեռ այս պահին չենք պատրաստվում շտապել այդ հարցում, քննարկումները շարունակվում են, չենք պատրաստվում ընտրություններին, որովհետև քննարկումներ շարունակ։ Պարոն Հակոբյան, կան պատգամավորներ, ովքեր պատեհ պահի կողմ կքվյարկեն, օրինակ Էդմոն Մարուկյանի թեկնածությանը, քանի որ վերջինս նման պնդումներ է անում եւ ասում է, որ թե խմբակցության, թե դրանից դուրս գտնվող պատգամավորների հետ աշխատանք է դարձել։ Եթե իմ կարծիքն եք հարցնում, ապա չեմ կարծում, որ մեր այսօրվա խմբակցությունում կան այդպիսի պատգամավորներ, եթե անգամ լինեն, ապա շատ քիչ, եթե անգամ, որովհետև ես չեմ կարող հիմա բացառել ամեն ինչ, ասեմ բացառումնա, որ լինեն այդպիսի պատկերը, ես կարող եմ ասել, եթե լինեն, ապա մեկ կամ երկու հոգի։ Խմբակցությունը լքող պատգամավորներ կլինեն, հաշվի առնելով, որ վերջին ես հենց քիչ առաջ իմ ասածը, նաև կարող եք այդ համատեքստում դիտարկել, որ եթե լինեն, ես հակված եմ մտածելու, ինքս իմ ներսում ունեմ համոզմունք, որ չեն լինի այդպիսի պատգամավորներ, բայց անգամ եթե լինեն, մեկ կամ երկու հոգի։ Իսկ ո՞նք են նրանց դավաճան համարում, ինչպես ձեր խմբակցության անդամները։ Թույլ տվեք չպատասխանեմ այդ հարցին, համենայն դեպս իրենց արած քայլը դրական չեմ բնորոշի, բայց
որովհետև տարբեր խոսակցություններ են եղել, տարբեր քննարկումներ են եղել, իրենք էլ բազմիցս համարել են, որ իրենց ստացած քվեն դա իրենց քվեն չէ, իրենք չեն վաստակել այդ քվեն, ես արդեն ասացի, եւ եթե մարդը այդպես է տրամադրված, կարծում եմ գեղեցիկ չի, ճիշտ չի, որ նա ինչ որ պահից ներողություն չեմ լսել այդ համատությունը եւ չեմ կարող Բանակցություն Ալեքսանյան ասել էր, որ եթե գրված լիներ Նիկոլի ուսապարկ, ավելի շատ ցայն կհավաքեր, քան տվյալ դեպքում երբ դուրս եկավ պատգամավորը։ Թույլ տվեք չպատասխանեմ այդ հարցին, ամենայն դեպս այդպիսի ձևակերպումները նույնպես ճիշտ չեմ համարում։ Պարոն Հակոբյան, դուրս եկածներից ով է ասել, որ ինքը չի ստացել այդ ձայները եւ Նիկոլ Փաշինյանն է ստացել։ Այդ հարցին նույնպես թույլ տվեք չպատասխանեմ։ Ինչու՞ ալիներ տվեք։ Չեմ ցանկանում, որովհետեւ չեմ ցանկանում, որովհետեւ ոչ միայն դուրս եկածներից, բայց շատ մարդիկ այդ տեսակետներն ունեցել։ Իսկ խմբակցությունում Հայկ Սարգսյանի վարքագիծը քննարկել եք, արդյոք չեք պատրաստվում նաև էթիկայի հանձնաժողով ստեղծել։ Ներողություն, եթե էթիկայի հանձնաժողով ստեղծելու մասին խոսենք, մինչև Հայկ Սարգսյանին հասնելը կան բազմաթիվ պատգամավորներ, այդ թվում նաև մեծամասամբ ընդդիմադիր ֆրակցիաներից, որ նախ եւ առաջ էթիկայի հանձնաժողով պետք է ստեղծվի իրենց համար։ Կոնկրետ դեպքի մասին եմ ասում։ Ես ասում եմ, ոչ միայն հերթը հասնի Հայկ Սարգսյանին։ Կոնկրետ այդ դեպքի մասին եմ ասում։ Ես արդեն պատասխանեցի։ Երբ ճանապարհները բաց են, դուք կամ իշխանության որևէ ներկայացուցիչ իր ընտանիքի հետ միասին պատրաստ է արդյոք Նախիջևանում գնալ Իրան Իսլամական Հանրապետություն, Ռուսաստան կամ մեկ այլ երկիր, Նախիջևան։ Գիտեք, ես արդեն ասել եմ, որ դա երկարատև գործընթաց է, որպեսզի մենք կարողանանք հասնենք այդ ճանապարհների անվտանգությանը։ Եվ եթե խոսում ենք մենք պատրաստ ենք թե ոչ, ես պետք է կրկնվեմ, եթե մենք կհասնենք, որովհետև շեշտում եմ, կրկնում եմ, երկարատև գործընթաց է, հնարավոր չի օրինակ ասել, որ այ հունիսի 1-ին ճանապարհները բացվել են եւ ես պատրաստ եմ թե պատրաստ չեմ գնալ Իրանի Իսլամական Հանրապետություն այդ ճանապարհով, պետք է հասնել նրան, որ մեր քաղաքացիները իմանան, որ այդ ճանապարհներն անվտանգ են եւ երթևեք են այդ ճանապարհները։ Դուք ելեք հետադիմական եւ այսպես վնասակար համարում մտածողությունը, որ պետք է հզորանանք, տարածքները ետ բերենք։ Այդպես Լենան Ազարյանն է ասում։ Ես մի բանում եմ վստահ, որ այնուամենայնիվ ինչպիսի ռազմավարություն եւ մարտավարություն էլ մենք որթեգրենք, այնուամենայնիվ մենք պետք է զինվենք, մենք պետք է հարստանանք, լինենք հարուստ պետություն, անկախ դրանից մենք գնում ենք խաղաղության թե պատերազմի։ Միևնույնը մենք պետք է զինվենք եւ լինենք հարուստ երկիր։ Ներողություն եմ խնդրում, ուղղակի արդեն նիստը սկսվում է։ Նիստը ներողություն եմ խնդրում, նիստը սկսվում է, գնամ նիստի։ Կորցրած եմ, մենք պետք է ետ չբերենք։ Ես արդեն ասացի, ես արդեն պատասխանեցի։ Ինչ էլ մենք պետք է անենք, նախ եւ առաջ մենք պետք է լինենք հարուստ պետություն, մենք պետք է ունենանք հզոր բանակ։ Ինչ տեսլական էլ որ ունենք։ Ներողություն, գնամ արդեն, ես ներողություն, նիստը սկսվում է, շատ ներողություն եմ խնդրում։